Գագիկ Ծառուկյանի գավաթ սամբոյի միջազգային մրցաշարի պաշտոնական ստարտից առաջ սամբոյի միջազգային ֆեդերացիայի նախագահ Վասիլի Շեստակովին և մարզաձևի համաշխարհային դեմքերին հաուկ նախագահ Գագիկ Ծառուկյանը նախ լեգենդար գործարանում է հյուրընկալում։ Գինեգործության և կոնյակագործության ավանդույթների մասին պատվիրակության անդամները լսում են մեծ ուշադրությամբ, Շուստովյան պատմություններից մինչև մեր օրեր, զարգացման դժվարին ճանապարհ, մրցանակներ, որոնք վկայում են հայկական կոնյակի հաղթարշավի մասին։ Պատվավոր հյուրերի այցը, սակայն, այլ արժեքավոր նպատակ ունի։ Կոնյակով լի տակառը զմրսվելու է պատմական իրադարձության առիթով բացվելու համար։ Հյուրերին առաջինը Գագիկ Ծառուկյանն է ներկայացնում դրա խորհուրդը։ Տակառի մեջ այժմ կոնյակ կլցնենք։ Զամբոն արդեն օլիմպիական մեծ ընտանիքի անդամ է։ Երբ օլիմպիական խաղերից առաջ հայտնի դառնա, որ Սամբոն ընդգրկվում է օլիմպիական ծրագրում, տակառը կբացենք։ Լուրը կստանանք Բորիսովիչից։ Борисович всех отправит, что отметили, что уже дерби олимпийские состоятся. Хорошо? Отлично. Տակառը ամբողջական դարձնող կոնյակի առաջին լիտրերը նախ հյուրերն են ավելացնում։ Վերջում Գագիկ Ծառուկյանն ու Վասիլի Շեստակովը։ Հեղինակավոր մասնագետը, որն իր նպաստն է բերել սամբոյի ու ձյուդոյի հանրահռչակմանը, հայկական սպորտի հաջողությունների մասին խոսում է մեծ ոգևորությամբ, առանձնացնելով Գագիկ Ծառուկյանի խոշոր ներդրումը։ 4 օգոստոսի 2023 թվական։ Այստեղ անցկացնում ենք սամբոյի միջազգային ամենամեծ մրցաշարերից մեկը՝ Գագիկ Ծառուկյանի գավաթը։ Բոլորը տեսնում եք, թե որքան փայլուն է ամեն բան կազմակերպված։ Հիմա հիասքանչարարողությունը կոնյակի տակառի զմրսում։ Այնպիսի մարդկանց շնորհիվ, ինչպիսին Գագիկ Ծառուկյանը, կարծում եմ, տակառը շատ շուտով կբացենք։ Я думаю, что это может очень скоро случиться. Спасибо. Вам спасибо. Это всё честь делает. Ձեզ եմ շնորհակալ։ Այս ամենը նաև Բորիսովիչի պատվին է։ Ես նրան շատ եմ հարգում։ Մենք միասին պատրաստ ենք ամեն ինչ անել սամբոյի համար։ Давай вот так бы что за. Вот всё. Շեստակովը գիտի, որ Չերչիլը հայկական կոնյակի մեծ սիրահար էր։ Խոստովանում է, հայկականը աշխարի ոչ մի կոնյակի հետ չի փոխի։ Սրան զուգահեռ Հայաստանն իր համար կարևոր նշանակություն ունի նաև որպես սամբոյի երկիր, մարտարվեստի իր ավանդական էլեմենտներով։ Այն, որ պարոն Ծառուկյանը սամբոն առել է իր հովանուտակ, կարծում եմ դա մեծ պլյուս է։ Մեծ առաջընթաց ենք տեսնում։ Հայ սամբիստները հրաշալի արդյունք են գրանցում։ Նաև ավելացել է մարզաձևով զբաղվողների թիվը։ Տակառի զմրսումից ու դրա բացման խորհուրդն արժևորելուց հետո Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատից սամբոյի համաշխարհային դեմքերն առանց նվերների չեն հեռանում։ Իզաբելա Հովանիսյան, Սիմիկ Մայլյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։